Նոյեմբերի 5-ին Ավետի Կիսահակյանի անվան գրադարանում տոնական եռու զեռեր։ Աշխատակիցներից եւ այցելուներից բացի այնտեղ էին նաեւ ոստիկանության վետերանների խորհրդի անդամները։ Եկել էին իրենց հավաքած 500 գիրքը նվիրելու գրադարանին։ Միջոցառմանը ելույթ ունեցան ոստիկանության վետերանների խորհրդի անդամներ ու գրադարանի աշխատակիցներ։ Տնօրեն Հասմիկ Կարապետյանն իր խոսքում նշեց, որ սա առաջին դեպքն էր, երբ ոստիկանները հանդես են գալիս նման նախաձեռնությամբ։ Միջոցառման ավարտին գրադարանի պատվավոր հյուրերի պատին գրադարանի բարեկամների ցանկում ավելացվեց կենտրոն համայնքի ոստիկանության վետերանների խորհրդի անունը։ Իդեպ, սա պաշտոնաթող ոստիկանների նմանօրինակ առաջին նախաձեռնությունը չէր։ Նրանք գրքեր էին նվիրել Երևանի թիվ 19 և 53 դպրոցների, ինչպես նաև Գյումրու ավստրիական թաղամասի գրադարանների։